Մուշեղ ջան, հա։ Էս քեզ է, պայուսակը հիմնական պիտույքներով։ Այ, էս է ձերն է, հա։ Էս գրենականներով։ Սրանից առաջ մենք վարձով էինք ապրում Դոմիկում, ամուսնուս հետ։ Հետո ինչ-ինչ պատճառներով գնաց Խոպա, ու էլ չեկավ։ Հա, բա ո՞նց եք անում երեխեք, դուք աշխատում եք։ Ի՞նչ եք անում։ Հիվանդանոցում։ Հիվանդապահ եմ։ Հիվանդապահ եք։ Բա ժամերը ո՞նց եք բռնում երեխեքը, որ մենակ են մնում։ Գործիս օրերը մենակ մնում։ Մենակ են մնում երեխեքը։ Խելոք եք մնում տանը։ Իսկ տեսնում եմ, որ դուք խելոք երեխեք եք։ Իրանք, Լիզա ջան, պեչկը վառում են, մաման հետ քանի անգամ եկել ենք, մաման աշխատում ենք եղել, պեչկը վառում են, փոքր, իրանց փոքրը, Մուշեղը, բան ունի, խնդիր ունի։ Հաշմանդամություն ունի։ Հաշմանդամություն, ի՞նչ խնդիր ունի երեխան։ Օստեոպորոզ է։ Ոտքերը շուտ կոտրվում են։ Դպրոց չես տալու իրան, հատուկ։ Չգիտեմ, հələ։ Ի՞նչ բուժումներ եք տալիս երեխուն։ Սկզբից ասեցին բուժում չկա։ Մեր բժշկուհին է, մենք այնտեղ գնացինք, որոշ ստուգումներ անցանք, հետո ինքը ասեց, որ Գերմանիա ինչ-որ դեղ կա, պամիդրոնատ։ Մենք ասեցին այդ պամիդրոնատը, ասին, մամայի անունով վարկով փող վերցրեցի։ Այսինքն դուք վարկով փող եք վերցրել, որ երեխուն բուժեք, իսկ դեղը անվճար չեն տալիս։ Չէ՞։ Նույնիսկ եթե ցույց եք տալիս, որ անապահով եք, անվճար դեղը չեն տալիս։ Չէ։ Երեխեքը դպրոց գնում են, չէ՞։ Հա։ Որտեղ է դպրոցը, քանի կիլոմետրի վրա է։ 3 կիլոմետր կանցնի։ Գործիս օրերին շատ չեմ ղրկել դպրոց, տնօրենին ասել ենք, որ գործի օրերին չեշտ ան։ Դե ի՞նչ երազանք ունեք դուք երեխեքի համար։ Երեխեքի համար, որ վերջապես էս դոմիկից դուրս գա։ Ուրիշ էլ բան չունիմ։ Մի հատ շատ լավ ընկեր կա Մոսկվայից, ինքը կգա, ձեզ կտեսնի հետո մայիս ամսին։ Իրա հետ էլ խոսեցինք ու մենք ձեր համար մի հատ երկու սենյականոց բնակարան ենք առել, շատ սիրուն։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Հա, Ազիզ ջան, արի։ Է՞։ Արի, արի, Ազիզ ջան, արի։ Այ։ Դիանա։ Դուք ուզեի՞ք տուն մնայիք։ Հա, Մուշեղ, դուք տունն եք։ Շատ գեղեցիկ, նորակառույց, Արիստոնով, հենց դպրոցի դիմաց։ Գիտեք, մենք շատ ուզում ենք, մենք շատ ուզում ենք, որ դուք երջանիկ լինեք։ Մենք ուզում ենք, որ դուք լավ լինեք։ Ես ցանկանում եմ ձեզ։ Մերսի շատ։ Իսկ երեխայի համար ես խոսել եմ Ցյուրիխի հիվանդանոցի հետ, մանկական։ Իրանք կֆինանսավորեն ու երեխային կարանք Արաբկիրի հիվանդանոցում բուժեն։ Այսինքն բուժումը կանեն Երևանում, իսկ վճարումը կանեն Ցյուրիխից։ Ուզում եք ձեր տունը տեսնեք։ Գնանք նայենք, հա։ Գնա։ Բարև եք եկել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Միս երեխեք։ Էս ձեր խոհանոցն ա լինելու։ Մենք Երևանից կահույք ենք բերելու։ Արդեն բերել ենք, ուղղակի ինչ չի հերիքում Վահանի հետ։ Բան չես նայենք, էլի ինչ ա, որ չի հերիքում, ինչ պետք ա։ Էս ամեն ինչը չօգտագործած ա, թարթազա։ Առաջ որ դուք լավ կապրեք էստեղ, ես բան կասկած չունեմ, որովհետև այն կոնտեյների մեջ, որ այդքան սիրուն մաքուր մնում էիք, դա շատ կարևոր է ապրեք դուք։ Բայց ինձ մի հատ խնդրանք ունեմ, մի հատ ուրեմն ամեն օր, մի հատ հայր մեր Հայաստանի համար, մի հատ Գյումրիի համար, մի հատ էլ ձեզ համար, հա։ Մի հատ էլ նրանց, ովքեր դեռ մնացել են այնտեղ ու պետքա դուրս գան, կամաց-կամաց որ։ Հա, խոստանում եք, հա։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եկեղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, Հիմա սա տանի մի հատ մաքուր է, որպես երկինս և երկրիս, սա մեր անապատը։ Ապրես, ապրես, ապրես։ Դե կգանք, ես մի քանի օր կտեղափոխվի կարծեմ։ Մի քանի արդեն ամեն ինչը, արդեն ամեն ինչը ունենք, ամեն ինչ լավ է լինելու, Ժողովուրդ։ Այ ջան։